ՀՀ ազգային անվտանգության ծառայության Գեղարքունիքի մարզային վարչության կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել առերևույթ փաստական տվյալներ այն մասին, որ 16-ից 17 թվականներին համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի շրջանակներում ՀՀ Գեղարքունիքի մարզի Երանոս, Վանաձոր և Ձորագյուղ համայնքների վարչական տարածքում գտնվող ընդհանուր 1500 հեկտար արոտավայրից օգտվող անասուններին խմելու ջրով ապահովելու համար նախատեսված 6300 մետր երկարությամբ ջրագից, 1 ջրընթունիչ և 1 խմոց կառուցելու համար պետական բյուջեից հատկացվել է ընդհանուր 93.840.726 դրամ։ Մինչդեռ հետագայում ծրագրի շրջանակներում նախատեսված աշխատանքները չեն կատարվել, սակայն կապալառու կազմակերպության իրավասու անձինք նախնական համաձայնության գալով ՀՀ Գեղարքունիքի մարզպետարանի և տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձանց հետ շահադիտական դրդումներով կազմել, հաստատել և շրջանառության մեջ են դրել իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող կեղծ կատարողական հանձման ընդունման ակտեր և դրանք փաստացի չկատարված աշխատանքների դիմաց պետական և համայնքային բյուջեից անհիմն ստացել և խարդախությամբ հափշտակել են առանձնապես խոշոր չափերի 93.840.726 ՀՀ դրամ։ Առերևույթ հանցագործության դեպքի արդիվ ՀՀ ԱԱՑ քնչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի և 314-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, այն է, մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ պաշտոնական դիրքն օգտագործելով խարդախությամբ առանձնապես խոշոր չափերով գումարներ հափշտակելը և պաշտոնատար անձանց կողմից շահադիտական դրդումներով պաշտոնական կեղծ փաստաթղթերը կազմելը օգտագործելը։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են մեծածավալ քնչական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանցագործության մեջ ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու, նրանց արարքներին համարժեք քրեա իրավական գնահատական տալու և պետությանը պատճառած վնասն ամբողջությամբ վերականգնելու ուղղությամբ։ Գործարար Սամվել Մայրապետյանը հայտարարություն է տարածել, անդրադառնալով 3 ՀԿՑ-ի կողմից իրենց առաջադրված մեղադրանքը լրացնելուն։ Հայտարարությունը ներկայացնում ենք ստորը։ 20 թվականի հուլիսի 17-ին արդեն ավանդույթ դարձած կերպով ՍԼՄ-ներից տեղեկացա ՀԿՑ-ի կողմից իմ մեղադրանքը կրկին լրացնելու մասին։ Սա նախորդ լրացման շարունակությունը հանդիսացող իմ կողմից իբր առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու վերաբերյալ հեքիաթի շարունակությունն է և ինչպես միշտ սա որևէ աղերս չունի իրականության հետ։ ՀԿՑ-ի այս զավեշտալի գործողությունները իրականում ունեն շատ պարզ նպատակ, որի մասին ուզում եմ լուսաբանել հանրությանը։ Ինչպես գիտեք, դեռևս 18 թվականին ՀԿՑ-ն ինձ մեղադրանք էր առաջադրել խոշոր չափերի կաշառք ստանալուն իբր օժանդակելու մասին։ Այդ մեղադրանքը առաջադրելուց կարճ ժամանակ անց ինձ պատկանող ամբողջ գույքի և դրամական միջոցների վրա դրվել էր կալանք, որը գործում է առայսօր։ Այդ անօրինական որոշումը իմ կողմից բողոքարկվել էր դատարան կարգով, ինչի արդյունքում 19 թվականի դեկտեմբերի 20-ին ՀՀ Վճռաբեկ դատարանը կայացրել էր վերջնական որոշում, որում միանշանակ արձանագրել էր իմ իրավունքների խախտումը և փաստացի պարտավորեցրել ՀԿՑ-ին վերացնել այն։ Չնայած հանգամանքին, որ որոշումը կայացվել էր դեռ նախորդ տարվա դեկտեմբերին, այն կողմերին ուղարկվել էր շուրջ 6 ամիս անց, 20 թվականի հունիսի 24-ին։ Եվ ահա պարզապես նրա համար, որ չկատարեմ Վճռաբեկ դատարանի որոշումը, ՀԿՑՀ-ն հունիսի 25-ին, այսինքն հաջորդ իսկ օրվանից, սկսեց շատ արագ ինձ մեղադրել այժմ արդեն 2004-ից 14 թվականներին հարկեր չվճարելու մեջ։ Արդեն ավելորդ եմ համարում ասել, որ բոլոր ներկայացված կազմակերպությունները բազմաթիվ անգամներ վերստուգվել են հարկային մարմինների կողմից, թե նախորդ և թե գործող իշխանությունների օրոք, նաև նույն ՀԿՑ-ի միջնորդությամբ։ Արդյունքում ոչ մի խոշոր խախտում որևէ դեպքով չի արձանագրվել, ինչպես տեսնում եք, փաստերն ու իրականությունը ամենևին չեն խանգարում ՀԿՑ-ին ստեղծագործել։ Ուղղակի հասկանալի չէ, թե ինչու են կանգ առել ընդամենը 35 միլիարդ գումարի վրա, նույն տրամաբանությամբ կարելի էր հնչեցնել 35 տրիլիոն կամ 35 սիքսիլիոն, միևնույն է, դրանից ոչինչ չէր փոխվի։ Այս ամենից կա ընդամենը 2 հետևություն։ Առաջինը, պետք է անեն Հայաստանում ձեռնարկատիրական ցանկացած գործունեություն իրականացնող և նման ցանկություն ունեցող բոլոր անձինք և կազմակերպությունները, այն է, անկախ ձեր կողմից իրականացվող գործունեության օրինականությունից և այդ օրինականությունը հաստատող բազմաթիվ փաստերից, ցանկացած պահի ՀԿՑ-ն կարող է ձեզ մեղադրել հարկ չվճարելու մեջ և հնչեցնել այդ պահին իրենց հարմար ցանկացած չափի իբր չվճարված հարկի մասին։
Pastoren հակցն ճանենալով որևէ մասնագիտական ունակություններ, այդ ասպարեզում իրեն է վերապահում հարկային մարմինների լիազորություններ, միևնույն ժամանակ լիովին անտեսելով այդ մասնագիտացված պետական կառույցի բազմաթիվ արձանագրություններ։ Երկրորդ հետևությունը պետք է անեն այդ անօրինական գործողությունները կատարող ՀԿՑ աշխատակիցները, ինչպես ցույց է տալիս պատմությունը, ճշմարտությունը վերջի վերջո հաստատվում է թե ներպետական և թե միջազգային դատականատյաններում և բոլոր անօրինական գործողությունների համար ի վերջո վրա է հասնելու քրեական պատասխանատվությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարարությունում նախարար Դավիթ Տոնոյանի ուղեկցությամբ հանդիպում է ունեցել Հայաստանի զինված ուժերի բարձրագույն հրամկազմի հետ, որին մասնակցել է նաև արտգործնախարար Զոհրապնացականյանը։ Արձանագրելով Հայաստանի զինված ուժերի բարձր մարտունակությունը, անդրադառնալով Տավուշյան իրադարձություններին, վարչապետ Փաշինյանը նշել է, որ դրանք տեղի են ունեցել Ադրբեջանի սադրանքի ու Հայաստանի ինքնիշխան տարածքի հանդեպ հոտնձգության հետևանքով, ինչը ստացել է Հայաստանի զինուժի պատասխան կոշտակահարվածը։ Միաժամանակ Փաշինյանը հայտարարել է, որ այդպիսով հայկական զինուժը խափանել է ադրբեջանական ավելի լայն պլանը, որի միայն սկիզբն է եղել Տավուշի ուղությամբ սադրանքը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ներքին սոցիալական և քաղաքական խնդիրները կոչելու համար Ադրբեջանը մտադրվել է սադրանք կազմակերպել Տավուշի ուղությամբ, որտեղ սակայն նպատակը եղել է ոչ թե սեփական հանրությանը, այլ Հայաստանի պաշտպանության համակարգը շեղելը, հետո արդեն Արցախի ուղությամբ վճռորոշ հարված հասցնելու և հենց դրանով սեփական ներքին խնդիրներից իր հանրությանը շեղելու համար։ Հաստացի ՀՀ վարչապետը հայտարարել է, որ Տավուշում կանխելով սադրանքը և իրականացնելով պատասխան պատիժ գործողություն, հայկական բանակը կանխել է ռեգիոնալ լայն ապակայունացման ադրբեջանական ծրագիրը, ընդ որում կանխել հասկացությունն այդ առումով գուցե չի ընդգրկում տեղի ունեցածի ամբողջ իմաստը, քանի որ հայկական բանակի պատժիչ գործողության արդյունքում ստեղծված վիճակը լինելով ապակայունացման ընթացիկ պլանի բացահայտում, միաժամանակ նաև ապահովում է հայկական զինուժը կանխարգելիչ ռազմավարական կարողությամբ հետագա հնարավոր պլանների առումով։ Այլ կերպ ասած, հայկական զինուժը լուծել է երկարաժամկետ խնդիր, ընդ որում վարչապետ Փաշինյանի հայտարարությունը, որով նա բացահայտել է Ադրբեջանի պլանը, խոսում է այն մասին, որ հայկական կողմն ունեցել է համարժեք հետախուզական տեղեկատվություն սադրանքի լայն մասշտաբի և պլանի հաջորդ փուլերի մասին։ Ինչով էլ թերևս պայմանավորված է եղել ադրբեջանական նախահարցակմանը հաջորդած հայկական պատասխան հարցակումը ասիմետրիկ նպատակադրումն ու հարվածը։ Ասիմետրիկ այն իմաստով, որ փաստացի դրսևորված այսպես ասած լոկալ սադրանքին հայկական կողմը տվել է ռազմավարական խորության պատասխան, ինչն էլ եղել է Բաքվի համար անսպասելի։ Ադրբեջանը թերևս ակնկալել է Տավուշում ծավալել այսպես ասած մաշող դիմակայություն, նախապատրաստելով հիմնական հարցակումն Արցախում։ Բացահայտելով, թե ինչ է եղել իրական պլանը, վարչապետ Փաշինյանը հայտարարել է նաև, որ պետք է դուրս գալ հրադադարի խախտումների մասին անընդհատ խոսակցություններից և սահմանել ռեգիոնալ կայունության ապահովման և հրադադարի խախտման համար միջազգային պատասխանատվության հստակ մեխանիզմ։ Գործնականում Երևանն ազդարարում է Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի օրակարգի մասին, բայց հնարավոր է արդեն բոլորովին նոր պայմաններով, ինչի համար էլ չի հիշատակվում Վիեննան և Սանկտ Պետերբուրգը։ Դա թերևս պայմանավորված է նրանով, որ հայկական կողմը ներկայումը ստացել է թելադրողի դիրքից խոսելու հնարավորություն։ Փաշինյանի ելույթն արդյոք նշանակում է, որ Հայաստանը ձեռնամուխ է լինում Ադրբեջանի ռազմավարական խորության պատժելու և առանց նախապայմանի խաղաղության շուրջ քննարկման բերելու քաղաքական դիվանագիտական գործողության։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է իսրայելյան Elbit Systems ընկերության արտադրության 30 միլիոն դոլար արժողությամբ Hermes 900 մարտավարական անոթաչու թռչող սարքի խոցման տեսանյութ։ Սարքը խոցվել է հուլիսի 14-ին Հայաստանի զու հոպ զորքերի ՕՍԱ ԶՀՀ-ով, որն արդիականացրել են հայ մասնագետները։ Hermes 900-ը թվային կապի, հետախուզության, կառավարման ու բազմաթիվ այլ համակարգերով հագեցած սարք է։ Elbit Systems ընկերության հրահանգիչ իսրայելցի մասնագետի կարծիքով միայն կատարյալ անպատասխանատուն և տգետը կարող էր Hermes 900-ը հարվածի տակ դնել ու թույլ տալ ոչնչացնել բանակի թռչող ուղեղը, որպիսին է այս տեսակի մարտական ATS-ը։ Սա ապացուցում է ադրբեջանցի զինվորականների լիակատար ոչ կոմպետենտությունը ռազմական հարցերում։ Հուլիսի 12-ից 16-ը ընդհանուր խոցվել է 13 ATS-ը, որոնցից 10-ը հարվածային են։ Գլխավոր շտաբի ադրբեջանցի փայլուն ստրատեգները ունակ չեն որևէ հարձակվողական գործողություն մշակել, բացի գերթանք մարտական ATS-ով Հայաստանի ԱԻՆ 5 ՈՒԱԶ-ը խոցելուց։ Ադրբեջանի ռազմական հրամանատարության հույսերը մարտական անօթաչու սարքերի հետ կապված չարդարացան։ Հիմա ադրբեջանցի ռազմական տաղանդներն արդեն 4-րդ անգամ
Բազմաթիվ հարցերով դիմել են իսրայելցի մասնագետներին, բայց պարզ չէ, արդյոք դա կօգնի, չէ՞ որ ամենաժամանակակից ու լավ սարքի ոչ մուտք ձեռքբերում կարող է ոչ մի օգուտել չբերել։ Բաքուն առասպելական գումարներ է ծախսում բանակի վերազինման համար։ Միայն 12 թվականին Իսրայելից 1.6 միլիարդ դոլարի մարտական անօթաչու թռչող սարքեր ու հակաօդային պաշտպանության համակարգեր է գնել։ Ջերուսալեմ Փոստը գրում է, որ Ադրբեջանն Իրանի սահմանակից պետություն է, որն Իսրայելի հետ լուրջ տարաձայնություններ ունի։ Ադրբեջանի քաղաքական գործիչները սկեպտիկ վերաբերմունք ունեն իրենց բանակի հնարավորությունների նկատմամբ։ Մամեդովը մի կայքում գրում է. Պետք է նկատել, որ ռազմական ուժի աճը հազիվ թե օգնի Ադրբեջանին Ղարաբաղյան անկլավում ռազմավարական նպատակի հասնելու, իսկ մարտական անօթաչու սարքերի արտադրությունն ամենևին էլ չի ստիպում Ղարաբաղի հայերին համաձայնվել Ղարաբաղյան տարածքի ադրբեջանական վերահսկողությանը։ Ինչ վերաբերում է իսրայելցի մասնագետներին, որոնք Ադրբեջան են եկել անձնակազմի ուսուցման և հրահանգավորման համար, ապա նրանք այստեղ այնտեղ կգնան, կհասնեն շփման գիծ, որ իրենց աչքով համոզվեն, որ ադրբեջանական ստորաբաժանումները շրջանցել են ԱԹՍ-երի շահագործման ուղեցույցը և անօգնական կթափահարեն ձեռքերը, ոչնչով չեն կարող օգնել։ Դուք եք եփել ճաշը, ինքներդ էլ կերեք, և իհարկե մեծ գումարներ կպոկեն։ Իսրայելցի մասնագետների համար առաջնահերթ է ֆինանսական շահույթը, չնայած ՄԱԿ-ի մարտի 24-ի կոչին, հակամարտող կողմերի միջև հրադադարի պահպանման վերաբերյալ, էլ չենք խոսում հարցի էթիկական ու մարդասիրական կողմի մասին։ Չէ՞ որ այդ կատարյալ թռչող սարքերը մահ են բերում իրենց արագ թևերով, և շատ երկրներ, ի տարբերություն Իսրայելի, էմբարգո են դրել Ադրբեջանին սպառազինության վաճառքի վրա։ Բայց ադրբեջանցի զինվորականները կռվում և մահանում են ոչ ճշմարիտ գործի համար, այդ պատճառով հոգու խորքում գիտակցում են, որ իրենց ոչ ոք և ոչինչ չի օգնի։ Իսկ առայժմ չեզոք տարածքում հողին փռված են ադրբեջանական յաշմա էլիտար ստորաբաժանման զինծառայողների դիակները, որոնք այդպես էլ չգտան, ինչի համար ենք պատերազմում հարցի պատասխանը։